Ջերմացնող գրկախառնություններ, հուզումնալից պահեր ու բանակային առօրյայից կտրվելու ակնթարթ թվացող մի քանի ժամեր։ Արցախի մայրաքաղաք զինվոր որդիներին տեսնելու մեկնած ծնողները Երևանի կենտրոն վարչական շրջանի բնակիչներն են։ Երևանի սրտում ծնված այս տղաներից շատերն արդեն 1 տարի է Արցախի անվտանգության երաշխավորներն են։ Բարեխիղճ ծառայության դիմաց որպես նվեր Հայաստանի Հանրապետության անկախության 24-ամյակի արթիվ կենտրոն վարչական շրջանը կազմակերպել էր երկօրյա այց Արցախ, որտեղ զինվորներն ու ծնողները հանդիպեցին իրար։ Սա գեղեցիկ միավանդույթի շարունակությունն է, որի սկիզբը դրվել է 2003-ին Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանի դեռևս թաղապետ աշխատելու տարիներին։ Հանդիպում երեկոյին ներկային նաև Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը և Արցախի Պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանը։ Ողջունում եմ բոլորիդ ձերիս քարենի կայցելելու կապակցությամբ։ Ուզում եմ հատուկ ողջունել այս նախաձեռնությունը։ Այս միջոցառումը հայրենիքի պաշտպաններին նվիրված է և շատ ուրախ եմ, որ իդեմս Գայիկ Բեգլարիչ, մենք ունենք մի հայրենակից, մի ազգակից, ով անկախ իր ծառայողական և քաղաքացիական հատվածում իրականացուող պարտականություններից, նա կարևորել և այսօր էլ կարևորում է մեր հայրենիքի պաշտպանությունը, մեր հայրենիքի պաշտպաններին։ Ուզում եմ ի պատիվ այսօր այցելած մեր ծնողների, հատկապես մեր քույրերի, մեր մայրերի ասել, որ մեր մայրերը ապրում են հպարտություն, որովհետև դաստիարակել են զավակներ, ովքեր ոչ թե խուսափում են ծառայությունից, ոչ թե նրան զորակոչում են զինված ուժեր, մեր տղաները գնում են բանակ, առանց շատ դեպքերում սպասելու այդ զորակոչվելուն։ Սա մի շատ յուրահատուկ երևույթ է, հարգանքի արժանի երևույթ։ Ավելի մեծ տիտղոս, ավելի մեծ կոչում, քան հայրենիքի պաշտպանն է, չկա և չի էլ կարող ունել։ Զինվորների ու հարազատների հանդիպման տոնին մասնակցելու են եկել նաև հայտնի հայ երգիչ երգչուհիներ, ովքեր իրենց կատարումներով էլ ավելի գեղեցիկ ու հիշարժան դարձրին երեկոն։ Հաջորդ օրն առավոտյան Սպարապետ Վազգեն Սարգսյանի անվան զորամասի շարահարապարակում հավաքվել էին ծնողներն ու զինվոր որդիները, հրամանատարական անձնակազմն ու այցի կազմակերպիչները։ Նրանք ծաղիկներ խոնարեցին հայկական բանակի Սպարապետի կիսանդրու մոտ։ Հայկական բանակին արժանի զինվորներ դասյարակելու համար ծնողներին շնորհակալական խոսքեր ասվեցին։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնեմ բոլոր ծնողներին, որ նման որդիներ են դասյարակել, նման քաջ զինվորներ են դասյարակել, որ այսօր անառիկ պահում են մեր սահմանները։ Իմ խորին շնորհակալությունը հայտնեմ ամբողջ հրամանատարական ազնակազմից, հրամանատարի գլխավորությամբ նման մոտեցման, նման վերաբերմունքի համար մեր զինվորներին։ Մենք բոլորը շատ ենք կարևորում բանակ հասարակություն կապը և այսօր ևս մեկ առիթ է, որ մենք լինենք ձեր կողքին և դա լինելու է շարունակական, վստահ եղեք բոլորը։ Ծնողները հուզված էին ու նաև հպարտ, իրենց որդիներն այստեղ տղամարդ են դառնում։ Տղամարդ դառը իմ տղեն, ու տենց էլ շարունակելու է, ու վստահ եմ, որ բոլորս հանգիստ գլուխներս կդնենք բարձին, որտեղ սենց հերոսներ ունենք մեր սահմանները պահող։ Հպարտ եմ, որ տղաներս ծառայել են, ծառայում են, ու բոլորին էլ խորհուրդ կտամ, որ եթե տղա են, ուրեմն պետք է ծառայեն։ Իրանց շնորհիվ ենք մենք ապրում, քնում, վեր կենում։ Ոսկեր չեմ գտնում իմ ուրախությունն ու հպարտությունը արտահայտելու համար, որ ունենք այսպիսի բանակ, ունենք այսպիսի զինվորներ և ունենք այսպիսի մարդիկ, որոնք կարողանում են կազմակերպել մեր հանդիպումը մեր որդիների հետ։ Շատ շնորհակալ ենք, այս պահի համար զգացված ենք շատ։ Միտքը մեզ մոտ ծագել է դեռ 2003 թվականից, որպեսզի ծնողները գան, ինքները համոզվեն, որ Ղարաբաղում ամեն ինչ շատ լավ է, ծառայության առումով, և երեխաները ծառայում են շատ մաքուր, լավ, գեղեցիկ զորամասերում։ Ինձ թվում է այս միջոցառումը մեկ անգամ ևս առիթ է տալիս մեր
տղաներին, որ նորից իրենց ծնողների մոտ երթվում են եւ խոստանում են, որ իրենք կլինեն ուժեղ, կծառայեն մեր բանակում եւ կվերադառնան առողջ տուն։ Որդուն եւս մեկ անգամ ամուր գրկելուց հետո եւ ճանապարհվելուց առաջ ծնողը հիշեցնում է գլխավորի մասին՝ իր աչքը որդու գալու ճամփին է, դուրն էլ միշտ բաց։ Տանը քեզ սպասում են, զինվոր։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության լրատվական ծառայություն։